Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենատի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Մենենդեսը, վկայակոչելով Հայաստանի դեմ ադրբեջանական վերջին հարձակումները, Բայդենի վարչակազմին կոչ է արել դադարեցնել ամերիկյան անվտանգային օժանդակությունն Ադրբեջանին։ Պետքարտուղար Էնթոնի Բլինքենին հասցեագրված նամակում Մենենդեսը նշել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները չպետք է դերակատարում ունենա ավտորիտար բռնություններին աջակցելու գործում, եւ որ ինքն ու իր գործընկերները կոնգրեսում աշխատելու են վերացնել 907-րդ բանաձևի կիրարկման նախագահական սահմանափակումները, ինչը ենթադրում է Ադրբեջանին տրամադրվող ամերիկյան ռազմական օժանդակության դադարեցում։ Արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահի ձևակերպմամբ Ամերիկայի Միացյալ Նահանգները կարևոր հնարավորություն ունի կանգնելու հայի ժողովրդի կողքին, երբ նա փորձում է հետ մղել բռնատիրական վարչակազմի հարձակումը։ Զենքի և էներգիայի ներմուծման համար դեպի Եվրոպա առանցքային դարպասի Ալեքսանդրապոլիս նավահանգստի սեփականաշնորհումը կավարտվի այս շաբաթ։ Բրյուսելի կողմից խրախուսվող տնտեսական ճշգրտման ծրագրի շրջանակներում Հունաստանի ամենակարևոր նավահանգիստն այժմ կանցնի Ամերիկայի Միացյալ Նահանգների վերահսկողության տակ։ Ի ժամանակ դժվար էր քարտեզի վրա գտնել խաղաղ նավահանգստային քաղաք Ալեքսանդրապոլիսը, սակայն վերջին շրջանում դրա ռազմավարական նշանակությունը մեծացել է, քանի որ Վաշինգտոնն ամրապնդում է իր ռազմական կապերը Հունաստանի հետ։ Սա վնաս է հասցրել Ամերիկայի վաղեմի դաշնակցին Թուրքիային, քանի որ արևմտյան առաջնորդները գնալով ավելի չեն վստահում Էրդողանին։ Ստյոպա Սաֆարյանը Facebook-յան իր էջում գրել է. Ադրբեջանի ու Թուրքիայի ձեռքերով Մինսկի խումբը սպանածները այժմ Մինսկի չեղած խմբից են կախվել։ Այն ժամանակ պետք էր Մինսկի խմբի թուլացում, որպեսզի ռուսական պլանը եռակողմ ֆորմատով առաջ տարվի։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի վերջին նիստից հետո հասկացել են, որ այն լեգիտիմացրեց հայ-ադրբեջանական խնդիրների լուծման բրյուսելյան հարթակը, որտեղ իրենք չկան։ Հասկացան, որ այն խնդիրները, որոնք ամրագրել են պատերազմից հետո, եռակողմ հայտարարություններում սահուն տեղափոխվում են ՄԱԿ-ի տակ կամ բրյուսելյան հարթակ, ու հասկացել են, որ ՄԱԿ-ում կան ոչ բրյուսելյան ֆորմատում։ Միակ տեղը, որտեղ կան, դա Մինսկի խումբն էր, որը դե ֆակտո չկա, թեպետ Մինսկի խմբի մանդատը գործածության մեջ դրել են ԱՄՆ-ն ու Ֆրանսիան, առանց Ռուսաստանի, իսկ հիմա հիշել են Մինսկի խումբը։ Աստված լինի ձեր դատավորը, այսքան թափված արյան համար։ Գոնե բանակցային ֆորմատը միակ թույլ գործիքն էր մնացել զսպելու պատերազմը, որը ձեր նմանները վերացրին և լայն բացեցին պատերազմի դուռը։ Նզովվեք Հավիտյանս, ու մեր նահատակների հոգիները ձեզ հանգիստ չտան։ Սամվել Արամի Հայրապետյանը Facebook-յան իր էջում գրել է. «Էս էլ արդեն 8-րդ անգամ պատերազմի սկսվելու մասին օր ու ժամ են նշում. Սա ոչ այլ ինչ է, քան մեր հասարակության վրա հոգեբանական ճնշման գործադրում. Պատերազմի վտանգի ժամանակ նման բաներ անում են միայն թշնամիները կամ դավաճանները. Թշնամին սեպտեմբերի սկզբից արդեն իսկ սկսել էր իր կազմակերպած կիբերպատերազմը, բավականին գրագետ և տարբերվող կիբերպատերազմ, որը չէր արել ոչ 44-օրյա պատերազմի ժամանակ, ոչ էլ դրանից առաջ, ու փաստացի, թշնամուց զատ նաև որոշ հայեր բավականին գրագետ և կազմակերպված պայքարում են իօգուտ թշնամու, և հանուն ինչի, հանուն քաղաքական դիվիդենդների թե աթոռի, հողի համար պայքարեք, հողի, թե չեսկի աթոռ դնելու տեղ չի մնա։ Հայերս, խորհուրդ եմ տալիս, որ բոլոր ապատեղեկատվություն տարածող մարդկանց ուղակի բլոկ անեք ու վերջ։ Որոշ փրկիչներ, գտնվելով օտար երկրներում, դրել հրամաններ են տալիս կամ երկիր են փրկում, խելքներիդ ձյուն գա։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի ամբիոնից հնչեցրած ելույթում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը բարձրաձայնել է Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ադրբեջանական ագրեսիայի նոր դրսևորումների բարձր հավանականության մասին։ Միջազգային հանրությանը հայտնելով այդ վտանգները կանխարգելելու անհրաժեշտության մասին, միաժամանակ Նիկոլ Փաշինյանն իր ելույթում շեշտել է Հայաստանի ժողովրդավարական ընտրությունը, նշելով, որ Հայաստանը անգամ 44-օրյա պատերազմից հետո մնաց ժողովրդավարական ուղուն, հավատարիմ և ադրբեջանական ագրեսիա
Ղարաբաղցյան հարցակում է նաև ժողովրդավարության դեմ։ Հետևաբար կա նաև Հայաստանին այդ հարցում ոչ միայն տարածքային ամբողջականության, այլ նաև ժողովրդավարության պաշտպանության հարցում աջակցելու անհրաժեշտություն։ Այդ հայտարարությունը տալիս է հատկանշական հիշատակման առիթ։ Ժողովրդավարության պաշտպանի դիրքում գտնվող դերակատարների ուշադրությունն ակնառու է, սակայն առայժմ բացակայում են նրանց ներկայացրած հստակ և միարժեք մեխանիզմները, որոնք կերաշխավորեն Հայաստանի տարածքային ամբողջականության, սահմանների անձեռնամխելիության ու ժողովրդավարության պաշտպանությունը։ Ընդ որում, այստեղ հաճախ խոսվում է այն մասին, որ ժողովրդավարության պաշտպանի դիրքերից ներկայացնող առաջատար երկրները կամ այլ կերպ ասած արևմուտքը Հայաստանի ձեռք է մեկնում սպասելով պատասխան քայլի, և այդպիսի քայլ է դիտարկվում այսպես ասած ռուսական ազդեցությունից պոկվելը։ Առերևույթ այդ տրամաբանական թվացող փաստարկը կամ դիտարկումը գործնական քաղաքականության իմաստով մեղմ ասած կաղում է, որովհետև Հայաստանի ժողովրդավարական ընտրությունն ու անգամ ծանր անվտանգային մարտահրավերների պայմաններում այդ ընտրությանը հավատարի մնալու ակնառու ջանքը արդեն իսկ Հայաստանի քայլ են ընդ որում բավականին կամք ջանք պահանջող քայլ, որն արվում է պազանց բարդ աշխարհաքաղաքական միջավայրում։ Պահանջել Հայաստանից ավելին գոնե այս պահին նշանակում է գնան մանիպուլացիաների կամ դնել Հայաստանի առաջ իռացիոնալ պահանջներ և օգտագործել Հայաստանը պարզապես սեփական աշխարհաքաղաքական նպատակների համար։ Առանց Հայաստանի անվտանգության մասին իրապես և խորապես մտահոգ լինելու կամ պարզապես պատրվակ փնտրել Հայաստանի հարցադրումներից և անվտանգության երաշխիքների մասին խոսակցությունից հրաժարվելու համար, երաշխիքներ տրամադրելուն պատրաստ չլինելը չխոստովանելու համար։ Գործնականում թերևս այդ ակնարկն էր նաև ժողովրդավարության ասպեկտի վերաբերյալ Նիկոլ Փաշինյանի ելույթում հնչող հիշեցման առաջնային մոտիվներից մեկը։ Պուտինի հայտարարած մոբիլիզացիայի ֆոնին լայնորեն քննարկվում է Կրեմլի էթնիկ քաղաքականության խնդիրը, նշվում է, որ Ուկրաինայում պատերազմը Կրեմլն օգտագործում է էթնիկ ճնշումների և հատկապես հավանական սեպարատիստական նկարտումներ ունեցող տարածաշրջաններին ճնշելու համար։ Այս քաղաքականությունն իրագործվում է պատերազմի մեկնարկից։ Փորձագետներն ու ԶԼՄ-ները, որոնք ուսումնասիրում են ռուսական մարտական կորուստները, նկատել են, որ հատկապես մեծ են կորուստները էթնիկ շրջանների զորակոչվածների շրջանում։ Առանձնացվում են Բուրյատիան, Կալմիկյան, Դաղստանը։ Այստեղ մոբիլիզացիան ընթանում է պատերազմի առաջին օրերից, հատկապես Բուրյատիայում։ Զորակոչվածներն ուղարկվում են մարտական գործողությունների ամենաթեժ հատվածները։ Ավելին, արևմտյան և ուկրաինական հետախուզությունները հայտնում են ճակատում նաև միջեթնիկ բախումների մասին, որոնք անկասկած հրահրվում են Ռուսաստանի Դաշնության ռազմաքաղաքական ղեկավարության կողմից իր հերթին չեչենական կազմավորումները ըստ հետախուզությունների տվյալների պատժիչ գործողություններ են կիրառում առաջնագծում հատկապես էթնիկ կազմավորումների դեմ, իսկ Չեչենիայի ղեկավար Կադիրովի կոչը մեծացնեն մոբիլիզացիան Ռուսաստանի Դաշնության էթնիկ շրջաններում անկասկած ուղղորդված է Կրեմլից։ Պատերազմ Ուկրաինայում և ուրվագծվող պարտությունը Ռուսաստանի Դաշնության կազմալուծման պատճառ կարող են դառնալ, և դրանով է պայմանավորված Կրեմլի ներքին խնդիրներն այս եղանակով լուծելու քաղաքականությունը։ Ռուսաստանի Դաշնությունում պարտադիր զորակոչի կապակցությամբ հիմնավոր մտահոգություններ կան Ռուսաստանի Դաշնության քաղաքացի հայերի հարցում, որոնք կարող են դառնալ Կրեմլի ազգային քաղաքականության հերթական թիրախը։ Դրա նախադեպքը հայրենական պատերազմում 42-ից 43 թվականներին հայ տղամարդկան զանգվածային զորակոչ, որոնց մարտին ետեցին այն ուղություններում, որտեղ ներկայում նույնպես թեժ մարտեր են ծավալվում Ուկրաինայում։